Նախորդ շաբաթվա ընթացքում կատարված աշխատանքների արդյունքները տրված հանձնարարականների կատարման ընթացքով առաջին զեկուցող աշխատակազմի ղեկավարներ Նարեկ Սարգսյանը ներկայացրեց Հայաստան համահայկական հիմնադրամի կողմից կազմակերպված դրամահավաք մարաթոնին ընթարաջ մարզում անցկացված դրամահավաքի ընթացքում ընդհանուր առմամբ հավաքագրված ցուցանիշը 13.116.000 դրամ։ Լրացին հանգանակել է 400.000-ով ավելի քան 2015-ին։ Արթուն Ալբանդյանն անդրադարձավ համայնքներում և դպրոցներում անցկացվելի կամանորյա միջոցառումներին, հանձնարելով տոնական ծրագրերում նորություններ ու թարմություններ մտցնել, որպեսզի տոնական միջոցառումներն անցնեն առավել բովանդակալից։ Մարզի ղեկավարը խոսեց նաև 2017 թվականից մարզի ինֆորմատիկայի ուսուցիչների համար Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնում կազմակերպվելիք վերապատրաստման դասընթացներից։ Դուք վերապատրաստում եք, կազմակերպում եք մարզի գտնվածքով և փուլերով։ Ինֆորմատիկա և դպրոցում ցանկություն հայտնում են։ Կարող է ասենք օպերատորը ցանկություն ունենա, դա այդ վերապատրաստման մասնակցի, չգիտեմ մաթեմատիկայի, ֆիզիկայի ուսուցիչը ունենա ու կամ մասնակցի, որը մեզ երբեք չի խանգարում դա։ Կոնկրետացնում եք տեխնոլոգիական կենտրոնի հետ և ժամանակացույց եք կրկնում։ Մարզպետի տեղակալ Հովհաննես Թաթավոսյանը ներկայացրեց դեկտեմբերի 7-ից 9-ին Աղվերանում տեղի ունեցած 2016-2025 թվականների ռազմավարական ծրագրի քննարկման արդյունքները։ Վերջինս տեղեկացրեց, որ ծրագրի կազմման առաջին փուլը մարզի աշխատանքային խումբը հաջողությամբ է իրականացրել և այսուհետ մեկնարկում է երկրորդ ՍՎՈՏ վերլուծական փուլը։ Այս ուղղությամբ ևս համապատասխան մասնագետները վերապատրաստում կիրականացնեն մարզպետարաններում։ Ի պատի մեր մարզի աշխատանքային խումբի պիտի ասեմ, որ երկայնը լավ տեղեկատվություն է առաջի փուլի մեր մարզի ներկայացրել ու շատ չնչին տեխնիկական երկու խնդիր ունեինք, որ տեխնիկական բնույթի օրը ուղղեցինք։ Մարզպետանի ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Հրաչ Պապոյանը եկամուտների հավաքագրման ցուցանիշները ներկայացնելով նշեց, որ դեկտեմբերի 9-ի դրությամբ մարզը պլանային ցուցանիշներից ընդհանուր առմամբ ետ է ավելի քան 191 միլիոն դրամով։ Ամսի 9-ի դրությամբ սեփական եկամուտների ծրագրական ցուցանիշներին ապահովել 10 համայնք, իսկ փողի հարկի գծով ընդհանրապես 40 համայնք։ Արջուտ, Զորագետավան, Ազնվածոր, Անտարաշեն, Քարաբեր, Սարալանչ, Այգեհատ, Ջիլիզա, Ուրուտ և Հովնանածոր համայնքներ։ Մարզպետը փոխմարզպետներին, համապատասխան վարչությունների պետերին հանձնարարեց մինչև տարեվերջ հետևողական աշխատանք տանել իրավիճակը շտկելու նպատակով, քննարկվեցին մի շարք այլ հարցեր, տրվեցին հանձնարարականներ։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։